Can gortsaktsutsyan nor hushagir ayn storagrel en evrasiakan michkusaktsakan khorhortaktsutyuneri shorjanakum Yerevanum gtnvogh Rusastani Miatsial Rusastan Ukrainayi regionneri Qazakhstani jogovortdemokratakan Nurotan kusaktsutyuneri nerkayatsutsichnera Belarusi khorhortarani patviraknera naev Hayastani Harapetakan yev Bargavach Hayastan kusaktsutyuneri nerkayatsutsichnera Khagakakan knarkumnern antatsel en drampak nistum handipman avartin kogmera handesen yekel hamategh asubisov Ստորագրված հուշագրով Երևանյան քննարկումների մասնակիցներն ընդունում են, որ ԱՊՀ շրջանակում ինտեգրացիոն գործընթացները նպաստում են անդամ երկրների հասարակական, քաղաքական և սոցիալ-տնտեսական զարգացմանը։ Կողմերն իրենց պատրաստակամություն են հայտում Եվրասիական միջկուսակցական ծրագրի շրջանակում շարունակել երկխոսությունն ու փոխգործակցությունը, նպաստելով կուսակցությունների դերի և նշանակության բարձրացմանը անդամ երկրների քաղաքական կյանքում։ Ըստ հայտարարության միջկուսակցական երկուսը պետք է իր շարքերում ընդգրկի այլ մասնակիցների, այդ թվում տարածվի երիտասարդական և կանանց կազմակերպությունների վրա։ Շնորհակալություն հայտնելով ՀՀԿ-ին, ԲՀԿ-ին և մյուս կուսակցություններին համատեղ աշխատանքի համար, Միասնական Ռուսաստան կուսակցության գլխավոր քարտուղարի տեղակալ Սերգեյ Ժելեզնյակը նշել է, որ Եվրասիական համագործակցությունը կարևոր ուղղություն է և քննարկումների մասնակից երկրների համար առաջնահերթություն։ Նշենք, որ հաջորդ տարվա առաջին երկրակում Եվրասիական միջկուսակցական խորհրդակցություններ կազմակերպությունը համաժողով կգումարի Կիևում։ Мы, как ответственные политические силы, Մենք որպես քաղաքական կուսակցություններ պետք է լինենք այն կամուրջները, որոնք կստեղծեն երկխոսության հիմք մեր պետությունների, հասարակությունների միջև համագործակցությունը խթանելու համար։ Վստահ են, որ միջկուսակցական այս երկխոսությունը լինելու է արդյունավետ և շարունակական։ Միասնական Ռուսաստան կուսակցության գլխավոր քարտուղարի տեղակալն այսօր կլինի առաջին հարցազրույցի տաղավարում Սերգեյ Ժելեզնյակի հետ հարցազրույցը դիտեք 23-25-ին։ Ուղղաթիռների օգնությամբ մեծ դժվարությամբ ու զինյալ ընդդիմադիրների հետ դաժան բախումներից հետո Սիրիայի բանակին հաջողվել է վերահսկողության տակ վերցնել Դամասկոս Հալեպ ավտոմայրուղին։ Մարտական գործողություններին զուգահեռ, սակայն Սիրիայի իշխանությունների վրա հավելյալ ճնշումներ բանեցնելու կոչերով են հանդես գալիս արաբական երկրները։ Քաթարում ձևավորված սիրիացի ընդդիմադիրների դաշինքին օրինական ճանաչում է տվել ծոցի երկրների խորհուրդը։ Հյուսիսային ճակատից էլ Թուրքիան է շարունակում ճնշումներն ու բողոքի նոտաները։ Արտգործնախարար Դավութոլուն հերթական անգամ հայտել է, որ Թուրքիան կպատասխանի ցանկացած հրթիռի, որը կարձակվի սիրիական կողմից։ Արաբական երկրների լիգան, որը համարվում է Դուհայում անցկացվող սիրական դիմության հանդիպան նախաձեռնողը, ընդունել է ընդդիմության նոր կոալիցիայի օրինականությունը։ Հայտարարությունն արվել է Կահիրեում Արաբական երկրների լիգայի և Եվրամիության անդամ պետությունների արտգործնախարարների հանդիպան ժամանակ։ Եվրոպական կողմը ներկայացել է Եվրամիության արտաքին հարաբերությունների հարցերով հանձնակատար Քեթրին Էշտոնի գլխավորությամբ։ Ավելի վաղ նման հայտարարությամբ հանդես են եկել Պարսի ծոցի 6 պետությունների էմիրները։ Կատարի վարչապետը կոչ է արել Սիրիայի բոլոր ուժերին համախմբել նոր ձևավորված կառույցի շուրջ և համատեղ ուժերով պայքարել Բաշար Ասադի վարչակազմի դեմ։ Սիրիական ընդդիմության նոր կոալիցիան ընդգրկում է երկրի տարբեր խավերի դավանանքի ու ազգության 55-ից 60 ներկայացուցիչների, որոնք պետք է գործեն Սիրիայում և կարգավորեն հակակառավարական, քաղաքական ու ռազմական գործողությունները։ Միաժամանակ Սիրիայի չդադարող մի քաղաքական հակամարտությունը սպառում է դուրս գալ երկրի սահմաններից։ Դժմարտեր են ընթանում Թուրքիայի, Իրաքի ու Իսրայելի հետ Սիրիայի սահմանային շրջաններում, սակայն առավել պայթյունավտանգ է թուրքական սահմանի հատվածում։ Թուրքիայի արտգործնախարարը Իտալիայում վարչապետ Էրդողանն էլ իր երկրի խորհրդարանում հայտարարել են, որ Բաշար Ասադի ռեժիմը պատասխանատու է թուրք-սիրիական սահմանի բնակավայրերում տեղի ունեցող դեպքերի համար։ Արտգործնախարար Դավութոգլուն նշել է, որ Ջեհրան Պինարում ստեղծված վիճակի մասին տեղեկացրել են ՄԱԿ-ին ու ՆԱՏՕ-ին։ Վարչապետ Էրդողանը Դամասկոսին զգուշացրել է Սիրիայի նկատմամբ իրարվելի խիստ միջոցառումների մասին։ Նոր լարվածության պատճառը թուրքական սահմանի մոտ գտնվող սիրիական Ռասուլային քաղաքում կառավարական ուժերի ու ապստամբների միջև ընթացող մարտերն են, որ ժամանակ արկերն ընդնում են նաև թուրքական տարածք և սպառնում թուրք բնակիչների անվտանգությունը։ Նրանց շրջանում կան վիրավորներ։ Դամասկոսը հայտարարում է, որ կռվում է լավ զինված գրուայինների դեմ։ Արդեն 1.5 տարի ձգվող հակամարտության զոհ է դարձել 30 000 մարդ, 230 000-ը դարձել է պաղստական, 3 միլիոն էլ մարդասիրական օգնության կարիք ունի։ Մարիամ Մխիթարյան, Առաջին լրատվական։ Միացյալ Նահանգների նախագահի պաշտոնում վերընտրված Բարակ Օբաման շարունակում է նոր վարչակազմի ձևավորման աշխատանքը։ Վաշինգտոն Փոստը գրում է, որ Օբաման մտադիր է երկրի պաշտպանության նախարարի պաշտոնն առաջարկել դեմոկրատ սենատի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահ Ջոն Քերրիին։
Aveli vach, America, mamulum, șorjan arvog lurii amazan, senator Kerry, neșanak veluier, niațial na acteripet cartugar. Saka inspitak tanah piurnere, Washington Post na selem vor ai paștonin, Obama în sanca nume neșanakel, macum niațial na acteriner ca izdespan Susan Ricein. Inșferia berume, kentrona can heta huzakan varsucian recavari paștonin, apa in caroves bagesnel, azvena batangucian harcerov Obama i ajumia hohakan John Brennan. American 25-ի ավելի քան 100 000 բնակիչ դժգոհելով Օբամայի վերընտրվելու փաստից որոշել է դուրս գալ Միացյալ Նահանգների կազմից։ Ռուսաստանում խստացվել է անօրինական ներգաղթյալների կեցության և աշխատանքի մասին օրենսդրությունը։ Պաղեստինյան ինքնավարությանը ամենամիջպետական կազմակերպությունում դիտորդ պետության կարգավիճակ տալու հարցը կքննարկվի նոյեմբերի վերջին։ Օրվա միջազգային լրահոսի ամենաուշագրավ իրադարձություններն ամփոփել է Մարիամ Մխիթարյանը։ American 25-ի ավելի քան 100 000 բնակիչներ ստորագրել են Միացյալ Նահանգների կազմից դուրս գալու խնդրագիրը։ Նրանք դժգոհ են Բարակ Օբամայի վերընտրվելուց և երկրում իրականացվող անվտանգության խստացված միջոցառումներից։ Միայն Տեքսասում դժգոհների տիպը հասել է 25,000-ի, ամերիկյան օրենքով այդ տիպը բավարար է, որպեսզի Սպիտակ տունը պատասխանի խնդրագրին։ Տեքսասցիներին դուրս են գալիս օդանավակայաններում ուղևորների խստացված ստուգումները, որոնք մարդու իրավունքների ոտնահարում են։ Նոյեմբերի 29-ին Պաղեստինի ժողովրդի հետ համերաշխության միջազգային օրվա առնչությամբ ՄԱԿ-ը որոշել է քննարկել կազմակերպությունում Պաղեստինի ինքնավարությանը դիտորդ պետության կարգավիճակ տրամադրելու հայցը։ Այն մշակել են Արաբական երկրների լիգայի անդամ պետությունների ղեկավարները։ Պաղեստինի ղեկավար Մահմուդ Աբասը հայտարարել է, որ Իսրայելի հետ բանակցությունները կվերսկսի այդ կարգավիճակը ստանալուց հետո։ Թել Ավիվն էլ Վաշինգտոնի աջակցությամբ դեմ է արտահայտվել Պաղեստինի միակողմանի գործողություններին և հայտարարել է, որ պատրաստ է աջակցել անդամակցության հարցին հակառակ կարգով՝ նախ ավարտել բանակցությունները, ապա դառնալ ՄԱԿ-ի անդամ։ Դիտորդի կարգավիճակ ստանալով Պաղեստինը չի դառնում ՄԱԿ-ի անդամ, սակայն հնարավորություն է ստանում դիմել միջազգային դատարան իրեն զավակ պետություն ճանաչելու պահանջով։ Մոսկվան միգրացիոն քաղաքականությունը խստացնող նոր օրինագիծ է մշակել, որն առաջարկում է 3 տարով ռուսական մուտք գործելու իրավունքի ձեռքել բոլոր այն ներգաղթյալներին, ովքեր Դաշնությունում ապրելու իրենց թույլատրված ժամկետը կգերազանցեն 30 և ավելի օրով։ Արգելքը չի տարածվի միայն շտապօգնության դիմաց մոտ ազգականի մահվան կամ բնական աղետի պատճառով հեռանալը հետաձգած քաղաքացիների վրա։ Միգրացիոն օրենքը խստացվում է նախագահ Պուտինի հանձնարարությամբ, նա ի դեպ պատժի ավելի կոշտ ընդհուպ միջև քրեական պատասխանության կողմնակից է։ Մոսկվայում անհանգստացած են, որ ապօրինի ներգաղթյալների թիվը Ռուսաստանում հոկտեմբերի դրությամբ հասել է 2.5 միլիոնի։ Կալանքի տակ գտնվող Վրաստանի պաշտպանության և ներքին գործերի նախին նախարար Բաչո Ախալայայի, ինչպես նաև բանակի Միացյալ Շտաբի նախին պետ Գյորգի Կալանդացեի նկատմամբ նոր մեղադրանքներ են ներկայացվել։ Դրանց համար հիմք է հանդիսացել 2010 թվականի փետրվարի 18-ին տեղի ունեցած միջադեպը և 17 վարորդ, որոնք օգնության և գիշերային հերթապահության պատճառաբանությամբ հրաժարվել են առավոտյան վարժանքներից։ Ախալայան, Կալանդացեն և այլ պաշտոնյաներ ֆիզիկապես և բարոյապես վիրավորել են նրանց ուդասակի երկու հրամանատարի։ Նախկին նախարարի հրամանով այդ զինվորներին փակել են զորամասի բաղնիքում, անջատել են ջառությունը և 3 օր գրեթե չեն կերակրել։ Այս գործողությունների համար Ախալայեն մի հոդվածով սպառնում է 7-ից 10 տարվա, մյուսով 9-ից 15 տարվա ազատազրկում, իսկ Կալանդացեին 5-ից 8 տարվա բանտարկություն։ Հայաստան այցելող և արտասահման մեկնող զբոսաշրջիկների թիվ 2012-ի 9 ամիսների թվային պատկերը գրեթե հավասար է։ Հայաստանը նախընտրել է տեսնել 603,074 զբոսաշրջիկ, այս ցուցանիշն անցած տարվա 9 ամիսների համեմատ ավելացել է 9.4%-ով։ Այս տարի Հայաստանից դուրս նախընտրել են հանգստանալ 608,174 մարդ, այստեղ ևս զբոսաշրջային ոլորտի մասնագետներն անցած տարվա համեմատ արձանագրել են զբոսաշրջիկների աճ։ Շուրջ 13-14%-ով ավելացվել է նաև ներսում, Ջերմուկում, Ծակածոռում, Դիլիջանում և Սևանում հանգստացողների թիվը։ Ներքին տուրիզմի աճին, ըստ Էկոնոմիկայի փոխնախարար Արա Պետրոսյան, նպաստել է նաև պետական սոցիալական փաթեթների ներդրման մեխանիզմը։ Մինչև սեպտեմբեր ընկած ժամանակահատվածում շուրջ 10,000 աշխատող արդեն իսկ օգտվել է իր սոցիալական փաթեթից օգտվելու իրավունքից։ Նախարարությունն առաջիկայում ավելի բազմազան է դարձնելու ազգային տոներն ու փառատոնները, քանի որ ըստ Արա Պետրոսյանի արտասահմանից ժամանողները նախընտրում են տոնախմբությունների ականատես լինել։ Հայաստան այցելածների թվի աճը մասնագետները պայմանավորում են նաև Հայաստանից դուրս հանգստացողների թվի ավելացումով։ Տուրիզմում կա գլոբալ այսօր թեզ՝ դու պիտի գնաս, որ քո մոտել գան։ Այսինքն ամեն հայը, որ գնում է դուրս, ամեն հայը, որ շրջագայում է ինչ-որ աշխարհում կամ ինչ-որ վայրում, ինքը անուղակի քո երկրի գովազդն է։ Չէ՞ որ այդ մարդը այնտեղ շփվում է տեղացիների հետ։
Չէ՞ որ այդ մարդը պատմում է իր երկրի մասին։ Չէ՞ որ այդ մարդը ինչ որ մի հատ միտեղ մի հատ ներկայացնում է իր երկիրը։ Այսինքն առանց գնալու դու տուրիստ չես կարա այդքան բերես։ Վերաքնիչ քրեական դատարանն ամփոփող է թողել հայազգային կոնգրեսի ակտիվիստների նկատմամբ առաջին Ատյանի դատարանի կայացրած վճիռը։ Հիշեցնենք՝ Տիգրան Առաքելյանը, Դավիթ Քիրամիջյանը, Արտակ Կարապետյանը եւ Սարգիս Գևորգյանը 2011-ի օգոստոսի 9-ին Երևանում ոստիկանների հետ վիճաբանության պատճառով դատապարտվել են 2-ից 6 տարվա ազատազրկման։ Այսօրվա դատական նիստին ներկա չէին ոչ Համբաստանյանները, ոչ էլ մեղադրող Հակոբ Մարտիրոսյանը, ներկա էր միայն երիտասարդների պաշտպան Ստեփան Ոսկանյանը, որն էլ հայտնել է, թե վճիռը բողոքարկելու է վճռաբեկ դատարանում։ Վերաքնիչ դատարանի շենքի դիմաց տեղի է ունեցել բողոքի ցույց ի պաշտպանություն ՀԱԿ ակտիվիստների։ Երևանից Սյունիքի մարզի առանձին հատվածներում տեղացած առաջին ձյունն ու մառախլապատ եղանակը Երևան Մեղրի ավտոմայրուղում առաջին տհաճանական կալներն են մատուցել։ Մայրուղու Գորայք գյուղի հատվածում արդեն երկրորդ վթարն է տեղի ունեցել։ Սիսիան քաղաքից 31 կիլոմետր հեռավորության վրա ցածր տեսանելիության պատճառով 3 երեկոյան ձորն է գլորվել Opel Vectra մակնիշ ավտոմեքենան։ Ուղևորներից մեկը Երևանի 28-ամյա բնակիչ Մարգարիտա Մելքումյանը տեղում մահացել է, Դիանա Իսրայելյանը գանգուղեղային ծանր վնասվածքով տեղափոխվել է Սիսիանի բժշկական կենտրոն, այնուհետև մայրաքաղաք։ Այսօր առավոտյան էլ Սիսիան Երևան մայրուղու 34-րդ կիլոմետր հատվածում իրար են բախվել Մերսեդես մակնիշի երկու ավտոմեքենաներ, դարձյալ գանգուղեղային վնասվածքով Սիսիանի բուժ կենտրոն է տեղափոխվել Աբովյան քաղաքի բնակիչ Գալինա Սահակյանը, նրա վիճակը բժիշկները բավարար են գնահատում։ Երևանից արդեն երկրորդ դեպքն է, երեք ընդունել ենք այստեղ մեկ հիվանդի, 82 թվականի ծնված Իսրայելյան Դիանա, որը ուներ գանգուղեղային ծանր տրավմա, կատարվել է ամեն ինչ, հիվանդը այսօր առավոտյան արդեն միանգամայն բավարար վիճակում տեղափոխվել է Երևան, բուժումը ըստ բնակավայրի շարունակելու համար։ Այսօր տեղի ունեցել նորից ավտովթար մի քանի վիրավորներով, ներկայումս Սիսիանի բժշկական կենտրոնում հոսպիտալացվել է ուրեմն Գալինան, 45 տարեկան, գանգուղեղային տրավմայով, գանգի պատրված վերքերով, վիճակը բավարար է։ Այսօր առավոտից արդեն աշխատանք են անցել Սիսիանի ճանշին ընկերության աշխատակիցները, ձնմակերման անհրաժեշտություն չի եղել, ճանապարհին ավազ է ցանվել։ Այս պահին մայրուղին ձյունապատ չէ, սակայն ճանապարհաշինարարները զգուշացնում են, որ ժամանակն է անցնել ձմեռային անվադողերի։ Գորիսում և Քաջարանում ձյունը կշարունակի տեղալ նաև վաղը, առաջին ձյունը ըստ Հայպետ Հիդրոմետ օպերատիվ օթերևութաբանության կենտրոնի պետ Զարուհի Պետրոսյանի հյուսիսարևելքից այս տարածաշրջան ներթափանցած սառը օդային զանգվածների արդյունք է։ Ըստ նրա, նոյեմբերի 16-ին եղանակի պարզեցման հետևանքով հատկապես գիշերը ջերմաստիճանը կիշնի 2-ից 4 աստիճանով։ Արարատյան դաշտում եւ Սյունիքում հնարավոր է օդի ջերմաստիճանը նվազի 0-ից մինչև 1 աստիճան, ցերեկը նվազագույնը 10-ից 12 աստիճանի սահմաններում կլինի։ Զարուհի Պետրոսյանն ասել է, որ ըստ կանխատեսման առայժմ մայրաքաղաքում ձյունը սпасել պետք չէ, համենայն դեպս առաջիկա 5 օրերին։ 18-ից 20 աստիճան ջերմություն բոլոր երեխաների, մայրաքաղաքի բոլոր դպրոցներն ու մանկապարտեզները կջերուսվեն 2 օրից, իսկ էլեկտրական սալիկներով տակացվող 26 դպրոցներ արդեն ունեն լոկալ կացայատներ, որոնք հնարավորություն կտան տակացնել կրթօջախների բոլոր անկյունները։ Անհրաժեշտ ծախսերի շնորհիվ արդեն ավելի արդյունավետ է օգտագործվում ուսումնառության ժամանակահատվածը, ձմեռային արձակուրդներն էլ երկար չեն տևի, երեխաներն էլ ավելի հարմարավետ պայմաններում կանցկացնեն իրենց օրը։ Այս և ջերուսման սեզոնի նոր անակնկալների մասին Լիաննա Կարապետյանի տեսանյութով։ Ձմռանն ընդառաջ կարևորագույն խնդիրը ջերուցման ապահովումը, հատկապես դպրոցներում եւ մանկապարտեզներում, որտեղ երեխաներն անցկացնում են օրվա զգալի մասը։ Անցած տարի ջերուցման խնդիրը լուծվեց նախադպրոցական բոլոր կրթօջախների համար, որոնք անցած ձմեռն արդեն անցկացրին տաքսենյակներում։ Մանկապարտեզներին ջերուցման համակարգերով ապահովելը հնարավոր դարձրեց պահպանել մանուկների առօրյայի ամբողջ հագեցվածությունը եւ հնարավորին խուսափել հիվանդություններից։ Մանկապարտեզների ջերուցման հարցի լուծումը ավետիս էր մանկավարժների ու նաեւ մանկահասակ երեխաների ծնողների համար։
Նույն կշռի ավետիս է նաև, որ այլևս Երևանում գոյություն չունի չջառուցվող դպրոց։ Առաջկա օրերին Երևանի բոլոր դպրոցների դռներից ներս կլինի 18-ից 20 աստիճան ջերմություն։ Հանրապետության նախագահի նախաձեռնությամբ Երևանի քաղաքապետարանը մի քանի ամիս առաջ ձեռնամուխ եղավ մայրաքաղաքի չջառուցվող 26 դպրոցների համար կարևորագույն խնդրի լուծման գործին։ 1 միլիարդ 300 միլիոն դրամ արժողությամբ ծրագիրը ջառուցումը հասցրեց անհիշելի ժամանակներից ձմռանը նույնիսկ զրոյից ցածր ջերմաստիճան արցանագրած և հարկադրաբար այդ շրջանում երկար ժամանակ չաշխատող դպրոցներին։ Այդ ամենն այլևս պատմություն է։ Ջերուցման սեզոնի մեկնարկը այսուհետև Երևանի բոլոր դպրոցների համար է։ Շատ օպերատիվ սկսվեցին շինարարական աշխատանքները միաժամանակ գրեթե բոլոր դպրոցներում եւ ակտիվ աշխատանքների արդյունքում օրեր առաջ ավարտվեց արդեն փորձարկման աշխատանքները։ Շատ ուրախ են դպրոցներում, ծնողների համար տոն է դարձել այն դպրոցները, որտեղ ջերուցումը պահպանելու խնդիր ունենք, այսինքն ասել կուզեմ, պատուհանների վերանորոգման խնդիր կա, ծնողները մեծ սիրով պատրաստական են ջերմամեկուսիչ աշխատանքներ կազմակերպել իրենք իրենց ուժերով։ Բոլոր 26 դպրոցների համար կառուցվել են լոկալ կաթսայատներ, որոնց շնորհիվ կջառուցվեն ոչ միայն դասասենյակներն, այլև միջանցքները, մարզադահլիճները, հանդիսությունների դահլիճները, մի խոսքով բոլոր անկյունները։ Ջառուցվող դպրոց ունենալը երազանքի պես բան էր տասնամյակներ շարունակ։ Չջառուցվող դպրոցներն առանձնանում էին ոչ միայն ձմռան շրջանում սառնաշունչ պատերով, այլև հատուկ ռեժիմով։ Այդ դպրոցների համար գոյություն չուներ աշնանային և գարնանային արձակուրդ։ Դրանց փոխարեն երկարատևեր ձմեռային արձակուրդը, որովհետև ձմռան ցրտին էլեկտրական տաքացուցիչներով հնարավոր չէր ապահովել անհրաժեշտ ջերմաստիճան։ Տաղ ջերուցվող պայմաններում թե դպրոցի առօրյան, թե ուսումնադաստիարակչական աշխատանքները ավելի արդյունավետ կկարողանան կազմակերպել։ Դպրոցում մոտ 300 աշակերտ ունենք, քիչ թիվ է այսօր դպրոցի համար, հենց ջերուցումն է պատճառը եղել, որ դպրոցում քիչ աշակերտներ ենք ունեցել, և կարծում եմ, որ ջերուցումը կնպաստի, որպեսզի մենք էլ հետագայում էլ ավելի շատ աշակերտներ ունենանք։ Նախկինում չջառուցվող 26 դպրոցներից բացի Երևանի քաղաքապետարանի բյուջեից միջոցներ են հատկացվել նաև թերի ջառուցվող 14 դպրոցները լիովին ջառուցելու համար։ Այսպիսով առաջկա օրերին Երևանում կջառուցվեն բոլոր մանկապարտեզներն ու դպրոցները, և ոչ մի երեխա ցուրտ պատերի ներսում չի խաղա, քնի կամ դաս սովորի ձմեռային գլխարկով և ծեռնոցով։ Լիանա Կարապետյան, Կարեն Գրիգորյան, Առաջին լրատվական։ Արարատի մարզի մանկապարտեզում արձանագրված սննդային թունավորման պատճառը սանիտարահիգենի կանոնների խախտումն է։ Առողջապահության նախարարությունից փոխանցում են, որ լաբորատոր հետազոտությունների արդյունքներով մի շարք խախտումներ են հայտնաբերվել. աղիքային ցուպիկի խմբի մարեններ, ոսկեգույն ստաֆիլակոկ։ Հիշեցնենք, որ Արարատի մարզի Արարատ գյուղում սննդային թունավորում ախտորոշմամբ մոտ 1 շաբաթ առաջ հիվանդանոց էր տեղափոխվել 13 երեխա։ Նրանք ապակինվել ու դուրս են գրվել։ Մանկապարտեզի տնօրինությանը առաջարկություններ են տրվել հայտնաբերված խախտումների վերացման ուղղությամբ։ Հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքների մասի ՄԱԿ-ի կոնվենցիան մեր երկրին պարտավորեցնում է օրենսդրությունը համապատասխանեցնել կոնվենցիայի դրույթներին, որոնք սահմանում են հաշմանդամների իրավունքները։ Կոնվենցիան ուժի մեջ մտնելուց, այսինքն 2010 թվականի հոկտեմբերի 22-ից հետո մեր երկիրը յուրաքանչյուր 2 տարի մեկ պարտավորվում է ՄԱԿ-ի համապատասխան բաժին ուղարկել Հայաստանում հաշմանդամություն ունեցող անձանց խնդիրների մասին զեկույցը։ Եվրամիության ֆինանսավորմամբ գործող լիարժեք կյանք հասարակական կազմակերպությունն այսօր ներկայացրել է Լոռու, Արագածոտնի, Գեղարքունիքի և Շիրակի մարզերի հաշմանդամություն ունեցող անձանց շրջանում կատարված հարցումների արդյունքները։ Հարցվածների 85%-ը, որից 55% ունի մասնագիտություն, աշխատանք գտնելու հետ կապված խնդիր ունի, 35%-ը՝ բժշկասոցիալական ծառայությունների մատուցման։ Եվ ամենակարևոր խնդիրն ըստ մասնագետների օրենքի չիմացությունն է։ Մենք զարմանքով արձանագրել ենք շատ դեպքեր, երբ որ մարդը որևէ իրի պարագայի ծառայության կարիք ունի, որը պետության կողմից տրամադրվում է և տրամադրվում է անվճար պետական ծրագրերով, սակայն մարդ այդ մասին չիմանալով զուրկ է մնում նման ծառայությունից։ Այսօր Նկարիչների միությունում տեղի ունեցել Առաքել Առաքելյանի 85-ամյակի նվիրված ցուցահանդես Սոբելյանական ցուցահանդեսի նախաձեռնողը նկարչի որդին ու դուստրն են Սեթրակն ու Անուշը։ Ներկայացվել են Առաքելյանի 90-ից ավելի նկարներ, որոնք ներկայացնում են Հայաստանի չքնաղ բնությունը։ Նկարիչը շրջել է Հայաստանի տեսարժան վայրերով և իր նկարներում պատկերել մեր երկրի լեռներն ու վանքերը։
Այսօր նրա զավակներին շնորհավորելու են եկել նկարչի արվեստի գնահատողները, մտերիմներն ու ընկերները։ Ես ու եղբայրս որոշեցինք, որ անպայման իր հոբելյանական 85 ամակի կապակցությամբ անպայման հավաքենք այդ նկարները եւ ցուցադրենք, որտեւ կարծում եմ, որ սա բացառիկ երևույթ է, ու ես ուզում էի, որ մարդիկ գային, վայելեին այդ բնապատկերները, լիրիկ իր վերապրումը բնության, իր հայրենասիրությունը։ Բժշկական համալսարանում ձևավորված օգնիր երեխաներին հասարակական կազմակերպությունն արդեն երկրորդ անգամ բարեգործական միջոցառում է կազմակերպել, ստացվող հասույթը փոխանցելով մանկատների երեխաներին։ Այսօր համերգով հանդես եկավ Հայաստանի ազգային նվագարանների պետական նվագախումբը։ Աջակցության համար կազմակերպիչները շնորհակալություն հայտնեցին Հայաստանի նախագահի տիկին Ռիտա Սարգսյանին, մշակույթի նախարարին, քաղաքապետին, իսկ Մարի Իզմիրյանի մանկատան սաները շնորհակալագրեր են հանձնել ՀԿ-ի ծրագրերին աջակցություն ցուցաբերած գործիչներին։ Այդ գումարը մեր համասարանի ամբիոնների հետ համատեղ այդ ծրագրին է ուղղվելու, այսինքն հիգենիկ խնդիրներ, դաստիարակչական, հոգեբանական դաստիարակություն, նաև նվերներով երեխաներին պարբերաբար ամբողջ հանրապետության մանկատներով մենք պատրաստ ենք 60 երիտասարդներով այցելենք եւ փորձենք փոքրինչ գունեղ դարձնել այդ երեխաների կյանքը։ Եվ վերջում, մամեդականներն իրենց բարքերն են թելադրում եվրոպացիներին։ Բրյուսելցիներն այս տարի Սուրբ Ծնունդն ու Նոր տարին կդիմավորեն առանց այդ տոների խորհրդանիշի՝ կանաչ եղևնու։ Դրա փոխարեն քաղաքի հրապարակում կբարձրացվի 25 մետրանոց կառույց, որի վրա կտեղադրվեն մեծ քանակությամբ էկրաններ։ Բրյուսելի իշխանությունը բացատրում է, որ քրիստոնեական տոնի մասնիկը կազմող տոնածառը տեղադրելը կվիրավորի մամեդականներին, իսկ էլեկտրոնային սարքերով կառույցը ոչ մի դավանանքի ու ազգության հետ կապ չունի։ Բելգիայում 4 տարի առաջ անցկացված հոցարցումներից պարզվել է, որ երկրի բնակչության 25%-ը մամեդականներ են։ Բացի այդ, հոկտեմբերին Բրյուսելի քաղաքային ընտրություններում հաղթել է 2 մամեդական քաղաքական գործիչ, որոնք մտադիր են Բելգիայում հաստատել շարիաթի օրենքները։ Բրյուսելցիները որոշել են արհամարել տեղական իշխանության որոշումը եւ քաղաքի գլխավոր հրապարակ դուրս գալ իրենց տոնածառերով։ Մելարազամբյուրնը սպարվեց, տաղավարում աշխատում էր Ավրամ Գասպարյանը, բարին ընդ ձեզ։